բարձր մակարդակով հանդիպում ենք պայմանավորվել, այդ թվում հունիսի երկրորդ կեսին։ Ոչ թե հունիսի երկրորդ կեսին, այլ հուլիսի, ոչ թե հանդիպում, այլ հեռախոսազանգ։ Խորհրդարանական ընտրություններից հետո Փաշինյան-Պուտին առաջին շփումը հայկական կողմի նախաձեռնությամբ է։ Առանց շնորհավորելու եւ միանգամից գործնական խոսակցություն է վարել Պուտինը Փաշինյանի հետ։ Խնդիրների կծիկ նստվերլուծաբանների այդպես էլ չի բացվել։ Մի կողմից ռուսական տնտեսական սահմանափակումներն են, մյուս կողմից վեկտորն ընտրելու Մոսկվայի շտապողականությունը։ Պուտինի հետ զրույցին նախորդել էին Փաշինյանի հեռախոսազրույցները Գերմանիայի կանցլեր Ֆրիդրիխ Մերցի եւ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Քաղաքագետ Սուրեն Սուրենյանցը գրում է. Եվրոպական գործընկերների հետ շփումներն ըստ երևույթին չեն տվել այն արդյունքը, որը կարող էր մեղմել ռուսական շուկայի սահմանափակումները։ Այդ պայմաններում Մոսկվային դիմելը դարձել է ոչ այնքան քաղաքական ընտրություն, որքան օբյեկտիվ անհրաժեշտություն։ Հայկական ծաղիկը, միրգն ու բանջարեղենը, ալկոհոլային խմիչքը, ձկնեղենը, չիրը, պարարտանյութն ու հանքային ջուրը, արդեն նաև կաթնամթերքն այլևս ռուսական շուկա չեն մտնում։ Պաշտոնական Երևանի հաղորդագրության համաձայն Փաշինյանը Պուտինին ասել է, որ սահմանափակումները հակասում են ինչպես հայ-ռուսական իրավապայմանագրային դաշտին, այնպես էլ Եվրասիական տնտեսական միության սկզբունքներին։ Խնդրել է ռուս գործընկերոջը միջոցներ ձեռնարկել խնդրի կարգավորման ուղղությամբ։ Ահա թե ինչ էր ասում սահմանափակումների եւ Պուտինի մասին Փաշինյանն ընտրություններից առաջ։ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ ես ունեմ ընկերական հարաբերություններ բառից բուն իմաստով։ Ես ունեմ բավարար լծակներ, ընտրություններից հետո ձեր վստահության արժանանալու դեպքում ես կգնամ եւ այդ հարցերը կլուծեմ տեղում, կգնամ եւ կլուծեմ։ Պուտինը հիշատակել է մայիսի 29-ին Աստանայում ԵԱՏՄ անդամ 4 երկրների՝ Բելարուսի, Ղազախստանի, Ղրղստանի, Ռուսաստանի ղեկավարների ընդունած համատեղ հայտարարության տրամաբանությունը եւ շեշտել է Հայաստանում հնարավորինս շուտ համազգային հանրաքվե անցկացնելու անհրաժեշտությունը։ Необходимость скорейшего։ Փաշինյանը Պուտինի հետ զրույցում չի նշել Եվրամիությանն անդամակցելու վերաբերյալ Հայաստանում հանրաքվեի անցկացման ժամկետները, բայց այնուամենայնիվ ընդգծվել է նման հանրաքվեի շուտ ապույտ անցկացման անհրաժեշտությունը։ Դա շատ կարևոր է։ Աստանայի փաստաթուղթը նախատեսում է, որ մինչև այս տարվա դեկտեմբեր ԵԱՏՄ միջկառավարական խորհուրդը պետք է զեկույց ներկայացնի Հայաստանի նկատմամբ ԵԱՏՄ պայմանագրի կիրառումը կասեցնելու հնարավոր հետևանքների մասին։ Լինել թե չլինել ԵԱՏՄ-ում։ Փաշինյանը Պուտինին ասել է, որ Եվրամիությանն անդամակցելու գործընթացն առայժմ գործնական փուլում չէ, իսկ հանրաքվեն հնարավոր կլինի միայն այն դեպքում, երբ Հայաստանը պաշտոնապես դիմի Եվրամիությանը։ Հարաբերությունների լարման դինամիկան ոչ միայն պահպանվում է, այլև սանդղակը կարող է բարձրանալ։ Փաշինյան-Պուտին հեռախոսազրույցն ու դրան հաջորդած տեղեկատվական փոխանակումները վերլուծելիս քաղաքագետները հաստատում են Հայաստանը բարդ իրավիճակում է, քանի որ իշխանությունը չի իրականացրել իրական դիվերսիֆիկացում։ Եթե հայաստանյան իշխանություններն առճակատման գնալու որոշումը փորձում են քողարկված իրացնել, Մոսկվան ուղիղ սրում է խաղը։ Երկու բան ակնհայտ է։ Մոսկվան Հայաստանում հանրաքվեի հարցը փորձում է օրակարգային դարձնել Եվրամիություն թե ԵԱՏՄ հարցադրմամբ։ Եվ երկրորդ, Ռուսաստանը կարծես վերջնաժամկետ է սահմանել Հայաստանի համար իր կողմից իջեցված հարցադրումների պատասխանը ստանալու համար, ինչից հետո շատ ավելի կոշտ է գործելու։ Այսօր, երբ վարչապետն անձամբ դիմում է Պուտինին արտահանման խնդիրները լուծելու համար, ինքն իր գործողություններով հերքում է տարիներ շարունակ հնչեցրած այն թեզերը, թե Հայաստանը հաջողությամբ ազատվում է ռուսական տնտեսական կախվածությունից։ Հիմա էլ Փաշինյանը զանգում է Պուտինին ու ասում, որ ձեր պատժամիջոցները խախտում են հայ-ռուսական հարաբերություններում ձեռք բերված համաձայնագրերը եւ ԵԱՏՄ կանոնները։ Սա օրվա անեկդոտն է։ Փաշինյանի հետ զրույցից ժամեր անց Կրեմլի ղեկավարը զանգել է Ալիևին, երկու կողմի պաշտոնական հաղորդագրությունները նույնաբովանդակ են, մանրամասներ չկան։ Նշվում է, որ Պուտինն ու Ալիևն ընդգծել են Ռուսաստան-Ադրբեջան հարաբերությունների կառուցողական բնույթը, ինչպես նաև վերահաստատել են, ընդլայնելու են փոխշահավետ գործակցությունը։ Ու մինչև Եվրամիության ընդլայնման հարցերով հանձնակատար Մարթակոսը վայելում է իր պատրաստած հայկական ծիրանով ջեմը, Փաշինյանն ասում, որ անդամակցության գործընթաց իրականում
Հայաստանում չկա, Սմոլենսկի Մաքսատանը կանգնեցնում են 40,000 հայկական վարդով բեռնատարը, որը փորձում էին Ռուսաստան տանել կեղծ փաստաթղթերով։ Մինսկից Մոսկվա փոխադրողը բեռի անվանումը նշել էր ոչ ալկոհոլային ըմպելիք, մինչդեռ վարդերի հսկա պաշար էր բեռնատարում։ Ռոսել Խոզնադզորի աչքից հայկական ավանդական հնարքներն էլ արդեն չեն վրիպում։